Ես հիմա կարող առաջարկանեմ, առաջարկությունս լավ չլինի, համենայնդեպս դրա համար մասնագետներ ունեն, որտեղ նստում են, մտածում են, կրթություն ունեն, դրա համար կրթությունը ստացել, ասել են աշխատանի կարան ինչ-որ մի բան ձևակերպեն, չեմ կարա ասեմ, ուղղակի էդ է պետք, որ գիտելիքի բերումով կարող ես չհասկանան, որ մթնոլորտում ինչ տարեր կան, ինչ չափաբաժիններ կա, որն է նորմալ սահմանում, որը չի նորմալ սահմանում, ազգային ժողովը, երկրի նախագահան, պետք է օրենսդրական այնպիսի ձևապայմաններ լինեն, որ քաղաքի բնակիչը ճանապարհներ մարդ չգա, իր խնդիրները հասցնի մինչև այնտեղ, անմիջապես այնտեղ մարդիկ իմանան, որ ոնց որ բանակը գիտեն պարտադիր խնդիրը լուծում են, պաշտպանությունը, ազգային անվտանգությունը, չգիտեմ ներքին անվտանգությունը, նույնն առողջապահությունն է, այնտեղ պետք է մարդիկ կանգնեն, իրանց լուծումը իմանան, որ սա ընդհանուր է, կապ չունի Քաջարան քաղաքում է, թե Գյուրմում է, թե Կիրովական Վանաձորում է, այնտեղ ուրեմն այդ հարցը ընդհանուր պետք է լուծվի, դրա համար պետք է օրենսդրական ճիշտ ձևակերպում լինի. Չգիտեմ դա ինչ չափանիշ նորով են չափել, ցուցանիշը որտեղից են վերցրել, միգուցե կարող է մարդկանց առողջական խնդիրներ այնպիսին եղել, որ մարդիկ գնացել են Երևանում են բուժվել, դրա համար ցուցանիշ չկա հիվանդանոցի հետ կապված. Ես տեղյակ եմ, որ կոմբինատի ուրեմն բոլոր աշխատողներին, չգիտեմ, 6 թե տարի մի անգամ դիագնոստիկա գալիս են անցկացնում են, դե բնավորությունը մարդկա կարող ասի մի անգամից վերջացնեն գնանք, էլ ստուգվեն, դե բժիշկները արագարը կարող անեն գնա, ես հենց ընդամենը զուտ կարծիք եմ ասում, ունեք ես տենց արել եմ, ժամանակ չէ ասեմ, լավ էլ ուր ստուգեք, վերեք վերջացնեն գնանք, անձինը սենց Քաջան հետ կապված, ես ինչքան հետևել եմ տեղի բնապահպանական հարցերը բարձրացումից, իրանց տված որոշումները, բնապահպանական կամ տված արձագանքները ոչ մի անգամ ինչ չեն բավարարել, գնում են Երևան, ցուցանիշը ստեղի շտումա, ասում են այնտեղ ոչ մի խնդիր չկա, կամ եթե գնում են Կապան, հիմա չգիտեմ, Կապան ցուցակ կարող մի քիչ բարձր լինի համատած Քաջարանի, եթե այդ ցուցանիշները են շարժում, իսկ մնացածն էլ դե չեմ կարող ասեմ, մարդկա կարող է հնարավորություն ունի ուրիշ տեղ գնում, ավելի դուրս ատերկի, ի օրինակ իմ տպավորությունը, ես գիտեմ, որ այրան խտության հետ կապված խնդիրներ ունեն Քաջարան քաղաքում, դա չգիտեմ ինչի արդյունք է, ես Արարատ քաղաքում ապրել եմ, տենց խնդիրներ չեմ նկատել բնակության մեջ, բայց դե օրինակ շատ եմ հանդիպում, որ մարդիկ բողոքում են, որ այրան խտության խնդիր ունեն, հանքարդյունաբերության մեջ ինչքանով ես հիշում եմ, ուղղակի զուտ կարող եմ մասնագիտականով սխալվեմ, ես ասեմ վերջացնեմ, էլի թոքերի սիլիկոս հիվանդություն էր առաջանում հանքի փոշուց, ուրեմն դրա հետ կապված գործատուն փոխհատուցում էր, հիմա ես ինչքան տեղյակ եմ, ես որտեղ աշխատել եմ Զանգեզուրի պղնձամարգնան կոմբինատում, նույն հանքում ես կոմպենսացիա դրա հետ կապված չեմ ստացել, մարդը պետք է ինքը բուժվի, փոխհատուցում չկա, ես սենց ասեմ, հիմա կոմբինատի ղեկավարությունը ասում է, որ բարձր աշխատավարձ եմ տալիս, հիմա բարձր աշխատավարձը հարաբերական է, ինչքանով է բարձր, որ մարդը ինքը կարողանա լիարժեք ապրի եւ այդ գումարից ավելացածը ինքը վերցնի, գնա իր խնդիրների հետ կապված, զուտ այդ աշխատավարձը բերումա, հասցնում ցանկացած աշխատողին նրանց ճանի, որ դրա կոմպենսացիան ստացվի, հետո բացի դրանից, եթե մթնոլորտը աղտոտված է, ջուրը աղտոտված է, դա ես զուտ ասենք փորձագիտական բաներով եմ ասում, որ ասում են աղտոտվածություն կա, ի՞նչ կապ ունի, ես էլեկտրոցանցում եմ աշխատում, քաղաքապետանում եմ աշխատում, թե չեմ աշխատում, ասնավոր մարդսնավոր սեփականություն ունեմ ես, ինձ պետք է կոմպենսացնեն, ես տենց եմ մտածում, դա իմ զուտ իմ անձնական կարծիքն է, երբ կարամ դաժե նույնիսկ մեր կոմիտեի կոմից էլ ասեմ, բոլորիս մենք ունենք այդ նման տիպ գնահատական, դա պետք է կոմպենսացվի, ես նույն օդը շնչում եմ, նույն ջուրը խմում եմ, դրա հետ կապված ինձ կոմպենսացիա չկա, փոխհատուցում չունենք մենք, այ դա խնդիր է, որ օրենսդրական պետք է լուծում տան, ոչ թե մարդը գործատուն կամավոր մուծի տեղական բյուջե, որ դրա հետ կապված փոխհատուցում լինի, այլ օրենսդրական պահանջ պետք է լինի, որ իմանան, որ դա եթե այստեղ այդպես է, ուրեմն պետք է դա փոխհատուցի քաղաքի բնակչությանը, եթե նա սխեմա պետք լինի, կարուսներ պետք լինի, ամեն մեկը կարողանա իր հարցը բարձրացնի,
Քաջարան գյուղի հետ կապված, քանի որ այդ մեծ արձագանք ստացավ, ասենք, նույն Քաջարան գյուղի հետ կապված ոչ միայն առողջապահական, նաև պաշտպանական խնդիր բարձրացվեց, որ սահմանամերձ է, քանի որ սահմանամերձ է, սա միայն բնակչության խնդիրը չի, սա ես իմ անձնական կարծիքով նաև պաշտպանության նախարարության խնդիրն է, ազգային անվտանգության խնդիրն է, նու ազգանացան ոլորտի, եթե ես չգիտեմ դրա այդտեղ ասենք ազգային անվտանգության խորհրդի քարտուղարն ու նախագահն է պետք է արձագանք, եթե պաշտպանության հարցը արդեն սահմանամերձ